Armlur-ը շարունակում է ամփոփել 8-րդ գումարման խորհրդարանի աշխատանքները, այս անգամ կներկայացնենք ամենաշատ բացակայած պատգամավորների տասնյակը։ Նկատենք, որ Պարլամենտ մոնիթորինգը ամենաշատ բացակայած պատգամավորների տասնյակում ներկայացրել է նաև Հայաստան խմբակցության այն պատգամավորներին, որոնք կարանավորված են եղել։ Այսպիսով ամենաշատ բացակայած պատգամավորների տասնյակը ունի հետևյալ տեսքը։ Գեղամանուկյան Հայաստան խմբակցություն 63 բացակա։ Աշոտ Սիմոնյան Հայաստան խմբակցություն 64 բացակա։ Արթուր Ղազինյան Հայաստան խմբակցություն 64 բացակա։ Խաչատուր Սուքեսյան Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն 71 բացակա։ Արթուր Վանեցյան Պատիվ ունեմ խմբակցություն 72 բացակա։ Դավիթ Դանիելյան Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն 73 բացակա։ Արթուր Սարգսյան Հայաստան խմբակցություն 94 բացակա։ Արմեն Չարչյան Հայաստան խմբակցություն 99 բացակա։ Իշխան Սաղաթելյան Հայաստան խմբակցություն 104 բացակա։ Մխիթար Զաքալյան Հայաստան խմբակցություն 111 բացակա։